ծրագրի մասին տեղյակ են պահել մեր ղեկավարությունը Սիսիանի համայն կապետարանից, նշվել է որ ընտանիքները պետք է ընդգրկվեն եւ ինչ պետք է արվի։ Համապատասխանաբար մենք էլ ընտրել ենք նման ընտանիքներ, որոնց տանիքներին տեղադրվել է արևային ջրատաքացուցիչներ, փակասու, այսօր այդ ծրագիրը արդեն վերջնականապես կատարվել։ Թվով 9 բնակիչներ են, չափանիշները հիմնականում եղել է, որ առավել շատ անչափահաս երեխաներ ունեցողները եւ կարիքավոր ընտանիքները։ Եթե վերցնենք կարիքավորության աշճանը, համարի ամբողջ գյուղի բնակչությունը բոլորն էլ ոնց ասած մի տնից չեն, մի հալին է ձեր։ Դրանց մի մասը Արցախից տեղահանվածներն են, իսկ մի մասն էլ մեր հիմնական բնակիչներն են։ Սարք դրել ենք այստեղ, ստեղ ուզում ենք կուխնի սարքենք, մինչև հիմա չենք ունեցի ոչ մի բան, հիմա այս որ դրել եք, ուզում ենք հարտեն կուխնի սարքենք, ունենանք մենք ամեն հարմարություն, այսի մեր հոգսը կթեթևացնա, մենք որ ջուր ենք տաք հասնում աթարով, փայտով, բանով, հիմա ունենալու ենք ամեն օր տաք ջուր, հեսե ստեղ, ստեղ ունենալու ենք մենք մեր տաք ջուրը, հա, ամեն ինչ լավ ալնելու, ապրեք, շատ գոհ ենք, հիմնադրամից էլ ենք շատ գոհ։ Սա մեր խոհանոցն է, մենք ջրատաքացուցիչ ենք օգտագործելու, տաք ջուր ենք ունենալու, շատ ուրախ ենք, որ հազիվ ստացավ էլի մեր գործը տաք ջուր ունեցանք։ Մեր տունը 6 շունչից են հաղկացած, ես տատիկն եմ, հարս տղա թոռներս, լողանալի ենք տաք ջուրով, հա՞։ Ընտանիքս կազմված է 6 հոգուց, մինչև ջրատաքացուցիչը շատ բարդ էր, հիմա դրանից հետո ես թողնում եմ ավելի նորմալ կլինի, մի քիչ բարելավի մեր կյանքը։ Ձմռանը խոհանոց չունեիք, ամեն ինչ սենց բալկոնի մեջ էինք անում, ջուրն էլ տաք չունեիք, սառն ջրով էիք հիմնականում աշխատում։ Հիմա ջրատաքացուցիչից հետո ես թողնում եմ լավ կլինի, մեկ ստեղ խոհանոց եք մեզ համար պատրաստել, որպեսզի ավելի նորմալ լինի։ Եթե արևային էներգիան են օգտագործում, այլ ոչ թե բնական գազ, բնականաբար ֆինանսական մեկ կարևոր խնդիր կլուծվի։ Եթե այս ծրագիրը լիներ շարունակական, էլ ավելի շատ ընտանիքներ ընդգրկվեին, մենք առավել շատ շնորհակալ կլինեինք հիմնադրամից։